Ողջույն, առաջինի եթերում Սիրանկյունն է, այսօր մեր հյուրն է Էկոլուր հասարակական կազմակերպության նախագահ Ինգա Զարաֆյանը։ Բարև ձեզ, Տիկին Զարաֆյան։ Բարև ձեզ։ Այսօր ուզում եմ բացառապես խոսենք անտառհատումների թեմայով։ Համաշխարհային բանկի կատարած ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ Հայաստանում, եթե այն տեմպով, ինչ որ այսօր է շարունակվում անտառհատումները լինեն, մոտավորապես 7-8 տարի հետո մենք անտառ որպես այդպիսին չենք ունենա։ Համակարծիք եք արդյոք, համակարծիք չեք։ Հայաստանի անտառների թեման իմ կարծիքով շատ թեժ պետք է լինի ամեն տարի եւ ամեն օր, որովհետև այն հանգստությունը, որը մեզ ուզում են փոխանցել մեր պետական չինովնիկները, ասելով, որ մեր մոտ անտառահատումների, անօրինական անտառահատումների թիվը տարեց տարի պակասում է, որ մեր մոտ պաշտոնական տվյալներով մենք 30-35 հազար խորանատ մետր ավել շատ քիչ ենք հատում եւ այլն եւ այլն, իհարկե չեն համապատասխանում իրականությանը։ Մենք սկսել ենք անտառը կարող է քիչ հատել, քանստե եւ անընդհատ բերում են այդպիսի մի օրինակներ 90-ականներին, բայց չէ որ մենք լրիվ ուրիշ երկրում ենք ապրում։ 90-ականներին շատ պարզ վիճակ, ընդհանրապես 90-ականներին շատ պարզ վիճակ է անտառների հետ։ Ժողովուրդը ոչ մի բան չուներ, գնում էր անտառը հատում էր, վարում էր, տականում էր, վերջ։ Եվ ոչ ոք չէր ասում անօրինական է, դա օրինական չէ եւ այլն եւ այլն։ Ձմեռ ծրագիրն էլ իրականացվեց, կարծեմ, հենց 90-ականներին։ Ես ուզում եմ ասել, որ վիճակը պարզ էր, չնայած որ շատ ծանր էր, բայց պարզ։ Հիմա վիճակը այդքան ծանր չի, բայց շատ բարդ է, որովհետև անտառը դա անվերահսկելի ռեսուրս է, ես այդպես կարող եմ ասել, եւ պատահական չի, որ քանի տարի բոլոր ասում են, որ պետք է վերջապես մենք իմանանք, ինչքան մենք անտառ ունենք, որտեղ ունենք, ինչ ձևի եւ այլն եւ այլն, բոլոր ասում են, իհարկե մենք պետք է անպայման ունենանք այդ տվյալները, եւ տարեց տարի այդ տվյալների վերջնական տվյալները, վերջնական արդյունքները մեզ պարտ չի դառնում ոչ թե միայն մեզ, այլ պաշտոնյաների համար, եւ դա շատ կարեւոր փաստ է, որովհետեւ եթե դու ստույգ տվյալ ունենաս, որ դու այդքան անտառ ունես, դու արդեն պետք է սահմանափակես բոլոր սա գործողությունները եւ եկավարես այդ թվով։ Իսկ մեր մոտ նույնիսկ պաշտոնյաները, օրինակ պետական անտառային մոնիտորինգի կենտրոնի տվյալները լրիվ տարբերվում են նույն հայ անտառի տվյալներից։ Օրինակ պետական անտառային մոնիտորինգը ասում է, որ ձեր պլաններում ճիշտ գրված չի, ոչ անտարածած տարածքները ցույց տված չէ նորմալ, ոչ այդ սանիտարական հատումների այդ թիվի մեջ, դու ինչ որ բազա պետք է ունենաս, այդ բազան չի համապատասխանում իրականությանը եւ այլն եւ այլն։ Նույնիսկ մոնիտորինգի կենտրոնը առաջարկում է, եկեք կանգնեցնենք գոմնե այդ հատումների, այդ նշված հատումները կանգնեցնենք, միջև պատկերը մենք չունենանք, բայց տեսուարի որ չէ, մեր մոտ շարունակվում է այդ քաղաքականությունը, իսկ դա շատ վտանգավոր քաղաքականություն է։ Եթե դու չգիտես քո տունը ինչ կա, ինչպես դու կարող ես տնից քո ապրանքը հանես, չիմանալով դու ապրանքի փոխարեն ինչ պետք է ունենա։ Հաստատ մենք ունենք անտառ, ունենք անտառ վերահսկողություն, բայց դրանք բոլորը ձևական են եւ ոչ թե բովանդակային։ Ամենակարևոր թեման, որ նշում են, հա, բնապահպանները, սանիտարական հատումների անվանտակ, այ անտառ է, հա, ջարդվում, անտառ է վերան այս սանիտարական հատումները այո իրականում, բայց հիմնական առողջ ծառերի հաշվին։ Գիտեք ինչ, եկեք մի հատ երկու շատ պարզ թիվ թիվի վրա նայենք։ Ինչքան է օգտագործում Հայաստան, ինչքան է օգտագործվում Հայաստանում պայթանյութ։ Այդպիսի ուսումնասիրություններ կատարվել են, այս տարին են կատարվել, եւ նրանք բացահայտ կարող ենք մենք դրա մասին իմանանք։ Ուրեմն այս ոչ պաշտոնական, բայց անկախ փորձագետների տվյալներին Հայաստանում օգտագործվում է մոտավորապես միջև 650,000 խորանարդ մետր պայթ։ Դուք պատկերացնու՞մ եք սա ինչ թիվ է։ Եթե մենք պաշտոնական ունենք 35,000, իսկ անօրինական հատումները ընդհանրապես այնտեղ մոտ 3,000 են հասնում, ուրեմն ստացվում է, որ մոտ 80 անգամ մեր մոտ անօրինական հատումները շատ են, շատ է կատաստրոֆ է։ Եթե դու ուզում ես, դու այս դեպքում, եթե դու 80 անգամ շատ ունես անօրինական հատումները կամ ցույց տվածը, դա նշանակում է, որ մենք
վերահսկողություն ընդհանրապես չունենք եւ մենք իրոք չունենք, որովհետեւ չունենք այդպիսի մի միակ մարմին, որը կարա շատ նորմալ, շատ լավ ամեն ձևով կատարի այդ վերահսկողությունը։ Մի փոքր վերահսկողությունը կատարում է հայ անտառ, բայց նրանք լիազորված մարմին չեն, լիազորված մարմինը բնապահպանական բնապահպանության նախարարությունը։ Նրանց ինսպեկցիան երբ է մտնում, որտեղ է մտնում, երբ անտառ մտնում, պարզ չի։ Հա, բայց ինքը իրավունք ունի գոնե ճանապարհները կատարել։ Ֆունկցիա, ինչ որ ֆունկցիա ունի եւ մեր ոստիկանությունը։ Եթե դու ասես բախշխում ես ամեն այդ մի պատասխանատվությունը, դա ստացվում է, որ դու չես ուզում, որ մի մարմինը կատարի այդ վերահսկողություն։ Սա շատ մեծ, շատ մեծ խնդիր է։ Իսկ այս խնդրի դեպքում, եթե մենք հայտարարում են, որ մենք պետք է ավելացնենք այդ, չգիտեմ, թվեր ավելացնում են, պատիժները եւ այլն, ուզում ես 1000 անգամ պատիժը ավելացրու, 80 անգամ տարբերությունը կեց ցույց է տալիս, որ դու չունես այդ վերահսկողական մարմին։ Այս է հարցը։ Անգամ երբ որ նույն վերահսկողությունը լինում է, մենք հաճախ տեսնում ենք, որ յուղի ամենախեղճ բնակիչը կարող է դուժել հյուր առումով։ Գիտեք, ինչ սա ակնհայտ այդպես է, եւ ես ուզում եմ ասել, որ երբ որ մենք մտնում ենք գյուղեր եւ հարցնում ենք, ինչպես է ձեր վիճակը, նրանք պարզ ասում են, վիճակը շատ նորմալ է, դու դուրս ես գալիս, եթե քեզ բռնել են, պետք է 5000 դրամ տաս, չգիտեմ ինչով է պայմանավորված այս ամանը, այդ 5000 դրամը, չա՞, այո, 5000 դրամ տաս, իսկ ասում եմ, մեզ համար է 5, ուրեմն եթե ես 5000 դրամ եմ տալիս եւ գնում եմ կրկնակի 10 անգամ շատ եմ կտրում այդ անտառը, դե պարզ է, որ դա ասում է այն մարդը, որ այդ անտառով օգտվում է ոչ թե տակացնելու համար, ինքը վաճառում է այդ անտառը եւ օրինական ձևով, որ ասում է այդ բանը փակեմ, եւ դա ամեն մի տեղում։ Էլ ես չեմ ասում, որ մեր տվյալների համաձայն շատ մեծ դեր են խաղում ուժային կառույցները, ասենքան եթե այս ռայոնում ինչ որ մարդիկ ուժ ունեն, իսկ մեր մոտ ուժային կառույցները այդքան շատ չեն, չեմ ուզում ինչ որ կոնկրետ ասել ով է, որովհետև կարողա տարբերություն լինի, չի ուզենա ոչ ճշտված փաստեր լինի, բայց որտեղ որ մենք մտել ենք շատ անգամ, նո գոնե 70%-ով նրանք ասում են, որ անպայման ուժային կառույցները մտած են այդ գործարքի մեջ։ Իմիջիալից հայ անտառներ չի հրաժարվում եւ ասում է, որ մենք ունենք այնտեղ կոռուպցիոն ռիսկեր եւ կոռուպցիոն շղթա, բայց շղթան սկսվում ամենացածր մակարդակից, բայց վերջանումը բարձր, ու ոչ ոք չի ասում, այդ բարձրը որտեղ է վերջանում։ Ծածրը գիտենք որտեղ է սկսվում, անտառից, իսկ որտեղ է վերջանում եւ ինչ օղակներն են մտնում, բոլորի համար, ну, вроде бы спец парз, բայց ո՞նց պետք է դու ջարդես այդ շղթան։ Ոչ ոք չգիտի, որովհետև շատ տարբեր մարմիններ են մտած անտարայ բիզնեսի մեջ, եւ ասեմ մի թիվ, էլի շատ կարևոր։ Էլի անկախ փորձագետների տվյալներով, մեր մոտ անտարային ոլորտում մոտավորապես 70 միլիոն դոլար տարեկան, այդպիսի մի Թիվ է շրջանակում, պաշտոնական, ոչ լեգալ բիզնեսը, դա պաշտոնական բիզնեսը։ Մի անգամ մենք այդ թիվը բերեցինք, ու մեզ վրա ծիծաղեցին, 70 միլիոն դոլար ինչա, բայց ես ուզում եմ ասել, որ 70 միլիոն դոլար այդ ամբողջ անտարային ծրագիրը, որ նրանք ուզում են ներկայացնեն, որ հայ անտարը ուզում է ներկայացնի, եւ քանի տարի չի կարա նորմալ փող ստանա, ոչ ֆինանսավորում է ստանում, ոչ բան, նույնիսկ այդ ծրագիրը 60 միլիոն դոլար արժե, դե եթե այդպես է, 60 միլիոն կամ 70, եթե դա այդպես չնչին գինը, տվեք, որ այդ մարդիկ նորմալ իրաց գործով զբաղվեն։ Տիկին Զարաֆյան, այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության մասշտաբով որ տարածքներն են, որ անտառներն են ավելի խոցելի, կա արդյոք նման վիճակագրություն, ավելի շատ որ մարզում ունենք համատարած անտառհատումներ կամ ավելի բնապահպանական լուրջ խնդիրներով հագեցած, էլի մնում է Սյունիքի մարզը, հիմա առավել շատ խոսում են Հրազդանում, հա, Երկաթի գործարանի։ Ես կարող եմ ասել մի բան, որտեղ որ անտառ, հասանելի անտառ մնացել է, իր այդ անտառը կտրում են։ Իսկ որտեղ, որ ասում ենք մենք արդեն հատումները չկան, երկրորդային անտառը, այնտեղ անտառ չեն կտրում։ Վիճակը միայն դա է։ Մեզ ուզում են համոզել, որ այնտեղ որ անտառը կտրտված է եղել, սա երկրորդային անտառ է։
Սա շատ ծիծաղելի բան է, որովհետև երկրորդային անտարը, երկրորդային կարգի, կարող ես հայերեն լավ չեմ ասում, սա կոչվում է վտարիչնիլես, այսինքն եթե դու անտարը կտրել ես, ընդեղից ինձ շիվային անտար, այդպես է դա կոչվում, սա արտադրական անտար ոչ մի անգամ չի դառնա, կամ կարող է դառնա, եթե սեղմեր լինի եւ այլ, մի 200 տարից հետո, այսինքն հիմա որ նրանք ասում են անտար, սա կարող անտար լինի իրոք բնապահպանի համար, որը գալիս ասում է ինչ լավը, ես լավոտ եմ շնչում եւ դրանով բավարարվում է, բայց անտարագետի, անտարապահի, ընդհանրապես անտար զբաղվող մարդկանց համար, նրանց համար դա անտար չի կարող լինի, որովհետեւ նրանք անտարի վրա նայում են որպես անտարապահ, իսկ այնտեղ անտարապահ չկա, միայն այդպես տերևներ են, այդքան։ Եվ նրանք փորձում են մեզ համոզել, որ Շիվային անտարը լրիվ վերականգնվող անտարն է, որը իմ համար նոնսենս է, չնայած որ ես անտարագետ եմ։ Տիկին Զարաֆյան, անտարների ընդհանրապես բնապահպանության նկատմամբ, հա, իշխանությունների պատկան մարմինների այս տեսակ անտարբեր վերաբերմունքը կամ ինչ-որ առումով դաժան վերաբերմունքը, արդյոք հետամնաց երկրի սինդրոմ է, էլի սա, ժամանակակից երկրները մի փոքր այլ մեխանիզմով են աշխատում, այստեղ չկա էկոլոգիայի նկատմամբ վերաբերմունքը առհասարակ։ Գիտեք, ես չէի ասի, որ դա էկոլոգիա նկատմամբ վերաբերվող։ Սա ոնց ասեմ, գոնե ծառային բանն է, որ պետք է յուրաքանչյուրին, հա, այդպես։ Անտարը դա էկոլոգիա չի։ Անտարը դա բնակելու անհրաժեշտ մեր համար, Հայաստանի համար, դա անհրաժեշտ կոմպոնենտ է։ Էկոլոգիա հետ ես չէի ուզեն այդպես կապել, չնայած որ մենք նայում ենք անտարների որպես էկոհամակարգի, բայց մենք լուրջ խնդիրներ ունենք անտարի հետ կապված, առաջի հերթի դա ջուրն է։ Հայաստանում այդքան շատ ջուր չկա, եթե մենք անտար չունենանք, մեր ջրերի աղբյուրները լրիվ կծամակեն, սա պարզ է բոլորի համար, բացի այն մարդկանց, որոնք ուզում են անպայման հասնեն այդ անտարներից եւ այդ վերջի անտարը հատեն։ Եթե մենք ջուրը չենք ունենանք, մեր հողը չունենք, մենք ապրում ենք սողանկային գոտիներում, 2000 ավելի մենք սողանկային տեղեր ունենք, ես մասնագետ չեմ, չեմ կարող ասել այդ տեղերը ոնց են կոչում, բայց դիպ մոտապրավես այդքան է, եթե մենք անտարը կորցնենք եւ ոչ մի բան չի լինի, որ այդ հողը պահի, ինչ կա չկա այդ հողի մեջ, իսկ այդ հողի մեջ, բացի դրանից, որ մենք որ հողը որպես շերտ կարող ենք կորցնել, մենք ունենք այնտեղ անտարա մերց տարածքներում մենք ունենք հսկայական լեռնա արտունահանող ձեռնարկություններ, մենք ունենք հանքավայրեր, պոչամբարներ, բա ոթ այդ անտարը հատվի, այդ ամեն ինչը պետք է հոսի ներքև, այդ ինչ մենք պետք է անենք, 29,000 քառակուսի կիլոմետր մեր տարածքը, մենք չունենք ոչ մի բան, անտարը կորցնենք, իրար հետևից այսպես շղթակը գնա, թեղուտը կորցրեցինք, հա, փաստացիորեն մենք այսօր կորցրել ենք թեղուտը, ինչ վիճակագրություն ունեք 2011-ին, այցելել եք թեղուտ, ինչ կա թեղուտում, մենք ծնոր են գնացել թեղուտ, մի քանի օր առաջ մենք ընդեղ էինք եւ ասեմ, որ կառավարությունը նոր որոշում է, ուրեմն ստորագրել եւ ընդունել, ուրեմն շնող եւ թեղուտի գյուղի համայնքներից էլի ինչ որ մի տարածք է վերցնում յենթակառուցվածքի համար։ Ուզում եմ ասել, որ գյուղացիները այդքան էլ դժգոհ չեն, որովհետև նրանք աշխատում են, բայց դժգոհ չեն, ով որ աշխատում է, այն գյուղացիները, որոնք չեն աշխատում, իսկ գյուղացի, ես էլ եմ կրկնում, ինքը պետք է ապրի իր գյուղական աշխատանքով, ինքը պետք է կերակրի իրան եւ ինքը պետք է կերակրի մեզ, հա, ինքը եթե կորցնի այդ տարածքները, ոչ մեկին չի կերակրի եւ երբեք չի կերակրի, որովհետեւ դա կորցված տարածքներ կլինեն եւ ինքը կգնա, այսինքն կմնա պրոյեկտ, կմնա պրոյեկտի աշխատողներ, բայց որպես բնակավայր դժվար կլինի, ինքը կվերանա կամաց-կամաց, ես այդպես եմ կարծում, հա, ենթադրի կվերանա, բայց փոխարեն մենք ինչ պետք է ունենանք, դա իմ համար շատ մեծ։ Գյուղապետը մեծ է հանդիպման ժամանակ նշում էր, որ այսպես թե այնպես մենք այդ վերացման վտանգի առջև կանգնած էինք, մենք ոչ վարելահող ունենք, ոչ կարող ենք հող մշակել, ոչ կարող ենք անասնապահությամբ զբաղվել։ Ես մեծ տարբերություն եմ տեսնում, եթե դու գնում ես ինչ-որ մի տեղ, որովհետև դու ստեղ չես կարող ապրես տնտեսական պատճառներով, չգիտեմ, տարբեր տնտեսական պատճառներով, տնտեսական պատճառները կբավարարեն եւ դու կվերադառնես։ Եվ մենք շատ անգամ այդպեսի բան տեսել ենք, բայց եթե դու գնում ես, որովհետեւ դու արդեն ոչ հող ունես, ոչ տարածք ունես ապրելու, ես ուզում ասել, որ բարեփոխումները, որ արվում են,
պետք է ինչ որ միտը նրանք չեն կարող արվել այդ օթի մեջ, պետք է մարդ լինի, որ դու գաս եւ այդ բարեփոխումներ անես։ Եթե մենք մերյալ գոտիկ ունենանք, այնտեղ մարդ չի ապրի հետո, որտեղ պետք է բարեփոխումներ անենք, դեղ չենք ունենա։ Այն ամենայնիվ սա բարեփոխումների անվան տակ չէր, այլ հսկայական մի հատ պրոյեկտ էր, որը թեղուտում իրականացրեցինք։ Ես ամեն անգամ ասում եմ, թող մեզ այդ պրոյեկտներից, բոլոր պրոյեկտներից ցույց տան այդ տնտեսական շահը, որ ունի այդ երկիրը։ Տնտեսական շահ միջև հիմա մենք չունենք, որովհետև միայն ձեռնարկությունը, սա Զանգեզուրի պրինցամոլիվ դեն կոմբինատը, բայց սա այդպեսի մի գիգանտը, այդ գիգանտը ընդհանրապես կարող էր կերակրել և լավ կերակրել մեր ամբողջ երկիրը, ոչ թե միայն քաջարանը։ Բայց ինչպես մենք հանգանում ենք, երկիրը չի կերակրում, չնայած որ իհարկե մնում է մեր այդ խոշորագույն գործարաններից մեկը, ոչ թե նալոգոպլացիլշիկի խոշորագույն հարկատուներից, այո, ինքը խոշորագույն հարկատուներից մեկը, մեկն է մնում, բայց այդ գործարանը իր հսկայական ռեսուրսներով իրոք կարող էր ամպահեր ամբողջ հանրապետությունը։ Եվ պետք է գոնե Սյունիքը, հա, մենք գիտենք, որ Սյունիքը սոցիալական ես ես համոզում եմ, որ ամբողջ հանրապետությունը, բայց մենք տեսնում ենք, որ մեր մոտ, չնայած որ այդ գործարանը չի փակվել եւ գործում է, մեզ մոտ իրար հետևից ավելի փոքր, ավելի մանր, որտեղ որ ուզում ես, բացվում են նոր հանքավայրեր, բացվում են նոր ֆաբրիկաներ, ամեն մեկ ուզում է իր փոքր հանքավայր ունենա, իր փոքր ֆաբրիկա ունենա, իր ոսկի կամ փնձը կամ օլիվդենը հանի եւ լավ ապրի։ Հիմա նաեւ երկաթը, չինացիները ուզում են նաեւ Հրազդանի սարի երկաթը տեղել։ Ինքը չինացիները մեծ խնդիրների առաջ կանգնեն, որովհետեւ այդ որովհետեւ նրանք ամբողջ փաստաթղթային պրոցեսը ամբողջ պետք է նորից սկսեն, որովհետեւ ինչ որ փաստաթղթեր նրանք ունեն, լրիվ բավարար չեն, թերի են եւ ընդհանրապես հաշվի չեն առնում ոչ վտանգները, ոչ ռիսկերը, իսկ ոնց նրանք այդ կացնեն, արդեն ժամանակը ցույց կտա։ Տիկի Զարաֆյան, հնարավոր է, որ որոշակիորեն չափազանցնում ենք, հա, որ մենք էկոլոգիական աղետի եզրին ենք կանգնած, որ անտառները ոչնչացվում են։ Ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք այսօր մեր բնապահպանական վիճակը։ Գիտեք ինչ, ես բնապահպանական վիճակ ուզում եմ գնահատել միայն մարդկանց առողջության առումով։ Եթե մարդը, մենք ունենք տարածքներ, որտեղ որ այդ խնդիրները, որոնք կապված են հանքարդյունաբերական, ուրեմն մարդիկ, որոնք ապրում են այն ռայոններում, որոնք կապված են հանքարդյունաբերության հետ, ուրեմն դա իհարկե Սյունիքը, դա իհարկե Ալավերդի Ախտալա եւ այս ռայոնները, նրանք արդեն կուտակել են այդ խնդիրները։ Ուրիշ ռայոններում, որտեղ որ նոր են սկսվում, այդ վիճակը կլինի օրինակ մի 20-30 տարուց հետո, որովհետև ծանր մետաղներ, ոչ մի ծանր մետաղ չի գնում, ինքը կամաց-կամաց իհարկե այսպես on Ռասիայից, հա, ինքը տարածվում է, բայց չի ոչինչ անում, կուտակվում է, մետաղը փոչամբարներում եւ ողորում եւ այլն։ Իսկ եթե մենք տեսնենք, մենք ունենք արդեն 3 տարի հետազոտություններ էկոլոգոնոսֆերայի կենտրոնի հետազոտությունները, որոնք ասում են, որ երեխաների մոտ քաջարանում եւ Լեռնաձորում արյան եւ մազերի մեջ հայտնաբերված են մկնդեղ, հայտնաբերված են տոքսիկ ուրիշ մետաղներ, նիկելը, որը տոքսիկ մետաղների առաջի խումբն է, առաջի կարկին է պատկանում արյան եւ մազերի մեջ երեխաների մոտ։ Դա նշանակում է, որ մենք ունենք աղետային վիճակ այնտեղ, եւ 3 տարի հետազոտությունները պաշտոնական են դրվել սեղաններին, ոչ բնապահպանության նախարարությունը, ոչ առողջապահության նախարարությունը ոչ մի ուշադրություն չեն դարձնում, չնայած որ նրանք առաջինը պետք է այսպես խփեն ամբողջ այս ղազանգներ տարածեն, ասեն, մենք պահանջում ենք պետական ծրագիր, պետպատվերով մենք պետք է ուսումնասիրությունը կատարել, վերջ։ Մարդիկ հայտնաբերել են ու դրանով ամիջ 3 տարի ոչ ոք ուշադրություն չի դարձնում։ Այսինքն մարդու առողջությունը արժեք չէ երկրում։ Ես դիտարկվում որպես կարևոր նախապայման կյանքի համար։ Ես կարծում եմ, որ երկիրը դա առանձին մի նախարարը կամ չգիտեմ պաշտոնյա, երկիրը դա բոլոր մենք ենք, մեզ համար դա մեծ արժեք ունի եւ դրա համար մենք ամեն օր այդ աղազանգում ենք, կարելի է դես։ Ինչ հաջողություններ ունենք առհասարակ գրանցված։ Պայքարը կարծես միշտ կա, բայց արդյունքները նկատելի չեն, համենայն դեպս շոշափելի չեն։
Ինչու, որովհետև բախվում ենք հենց վերինատյանների հետ ու կոնտակտը չի ստացվում։ Գիտեք ինչ, իհարկե մենք հաջողություններ ունենք, բայց դա հաջողությունը շատ համեմատաբար բան է։ Մենք մի անգամ հանդիպել ենք մեր բուլղարացի կոլեգաների հետ, աշխարհում ընդհանրապես այդպիսի վիճակ է, եթե երկիրը մի քիչ աղքատ է, այդ երկրից ամեն ինչ ուզում են տանեն, ամեն ինչ, եւ նրանք այդպիսի մի բան ասացին, որին վրա մեծ տպավորություն թողեց, ասեց, գիտեք, ասմա, բիզնեսը մեծ փող ունի եւ լավ կարա դիմադրի, ժամանակ անցնում է տարիներ, նույնիսկ 2 տարի, 3 տարի, եւ ինչ որ դու ասում ես, դու հասել ես ինչ որ հաջողության, մեկ էլ տեսնում ես բիզնեսի իր փողով եւ իր նոր կապերա ստեղծում եւ քո գլխին խփում, այդպես են նրանք արտահայտվել։ Ես կարող եմ ասել, որ նույն վիճակը մեր մոտ է, եթե մենք 2 տարի առաջ սոտկի պահով ասում ենք, որ մենք հաղթահարել ենք եւ իրո կամպանիան հրաժարվեց իր պլաներից, տեսնում ես առոք նրանք էլի սկսում են, սոտկի խնդիրը էլի վերհանվեց, բայց ես չգիտեմ, չեմ ուզում հույսերս կորցնեմ, և գուցե մենք միատեսնենք, որ գիտեք ինչ, եթե մարդիկ նայում են, ասում են, լավ, բնապահպաները աղազանգում են, չգիտեմ, հենց առանձին մարդիկ են աղազանգում, ոչինչ, կարող է այդպես բաց չի, բայց հետո որ կուտակվում է խնդիրը, նրանք էլ են զգում, որ այդ խնդիրը պետք է լուծում ստանա, եւ իմ կարծիքով այդ ժամանակը, որ մեր պաշտոնյաները այդ դրա վրա մտածեն, եւ ես հույս ունեմ, մենակ մի բան ստեղ կա, հանկարծ նրանք շատ ուշ չմտածեն, որովհետև եթե այս վերջի կատիլը լինի, մենք կարող ենք արդեն չվերականգնենք, ինչ որ մենք կորցրել ենք, իսկ մենք կարող ենք կորցրել Սևանը, անտառները, հողը եւ ջուրը, ուրիշ բան Հայաստանը չունի։ Վերջին հարցը, որ ուզում եմ տալ, կապված է ուրանի հետ։ Սյունիքում մոտավորապես 1 տարի է գնում էր այդ խոսակցությունը, բնապահպանական ակցիաներ, ստորագրահավաք, եւ պարզվեց, որ ասում են այսօր այ ուրան չկա, եւ կարծես թե կասեցվեց գործընթացը։ Արդյոք հավատանք, որ Լեռնաձորում չկա ուրան, կա արդյոք որևէ վերլուծություն, որ կարող եք մեզ ներկայացնել։ Մենք հավատում ենք փաստաթղթերին, իսկ հենց այնց խոսակցությունների մենք չենք հավատում, փաստաթղթերը մեզ ասում են, և մենք դրա մասին ասում ենք 1.5 տարի առաջ, որ կամպանիան շահագրգիր չի, ուրանը հենց հիմա հայտնաբերի, ինքը շահագրգիր իրա վերահսկության տակ պահի ամբողջ ուրանի պաշարները, որոնք կան, և օգտագործեր, և իրան պետք կգա, իսկ այդ անկախ փորձագետների կանխատեսումներին Ռուսաստանին դա կարող է պետք գա 2015-ից մինչև 2020 թվականին, ասինքն որ երբ որ արդեն ինքը կսպարի իր ունեցած այս պաշարները, դա առաջինը։ Երկրորդը, մենք միշտ ասել ենք, եթե ուրան չկա, խնդրում ենք, վերցրեք եւ այդ կամպանիան լուծարեք, որովհետեւ այդ կամպանիան, որ այդպեսի մի հատ մենաշնոր կամպանիա է, եւ միայն ուրանով պետք է զբաղվի եւ ամբողջ Հայաստանի տարածքով, եթե դուք այդպես եք կարծում, ուրեմն այդ լիազորությունը վերցրեք եւ լուծարեք այդ կամպանիան, բայց այդ քայլին ոչ ոք դեռ չի գնում, իսկ միջև կամպանիան կա, ուրեմն պետք է եւ չի լուծարվում, մենք պետք է սպասենք, երբ ինքը նոր զարգացումներ կլինեն ամեն դեպքում ուրանի հարցում։ Շնորհակալություն Տիկին Զարաֆյան։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Էկոլուր հասարակական կազմակերպության նախագահ Ինգա Զարաֆյանը։